մենք չենք տարանջատելու, սա ԿՊ-ական է, սա վախկոտ է, սա սփյուռք է, սա Երևանի կենտրոնից է, մենք բոլորին համար ենք լինելու, բոլորին ենք օգնելու։ 8 տարի մարդկանց վախեցրել են եւ չեն վախեցրել մենակ խոսքերով։ Տարել են երեխաներին, հասցրել են մահվան։ Մեր երկրի ամենասիրուն մասերից մեկը հանձնել են թշնամիներին։ Այսինքն մարդիկ տեսել են, որ սրանք ամեն ինչ անող են։ Սրանցից հավատում են, որ սրանք ինչ փորձանք ասես, պատրաստ են բերեն։ Դրա համար վախի մեջ են, ապաթիայի մեջ են, հակառակը մեր գործը ձեզ հետ պետք է լինի մարդկանց հույս տալ, մարդկանց զարթնեցնել, մարդկանց նորից այնպես անենք, որ նվիրվեն իրենց հայրենիքին, որ մարդիկ հասկանան, որ նորից պետք չէ սխալվեն, բայց մենք ժողովրդին պետք է ամենալավ բաները անենք։ Մենք չենք կարող մարդկանց սկսել տարանջատել։